Հիմա ինչ ես ուզում, հաղորդումը ես եմ սկսելու։ Չէ, ես պիտի սկսեմ։ Հաղորդումը ես եմ սկսելու իջեր։ Չի պիտի դու սկսես։ Որովհետև ես ծրագիրը իմ միտքն է։ Միտքը քոնն է, բայց կազմակերպողը ես եմ։ Առանց իսկ դու ոնց ես կարողանալու կազմակերպել։ Ընդհանրապես միտքն ես դու բերել, ես կլնեմ։ Ես պիտի սկսեմ, չի պիտի դու սկսես։ Որովհետև ես ավելի խելացի եմ։ Բայց ի՞նչ ես անում ես հաղորդման համար։ Միկը պիա արդեն։ Ամեն անգամ էր պատմացում անգամ։ Հա, դրա համար միկը պի։ Իմ հեռուստացույցներ, ես խանեմ։ Իմ հեռուստացույցներ, ճիշտ ասած։ Ես երբ մեր կոնդրա։ Ոստե, երբ որ բերեցի։ Արդյոք հաղորդման շրջանակներում դուք կլսեք արվեստի տարբեր ճյուղերի և նրանց ներկայացուցիչների մասին։ Այստեղ Խոսեն Լիլիթ և Վյաչեսլավը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շարունակում ենք Անտիկ դարաշրջանի վայելուցությունները, և այսօր դուք պետք է խոսեք իմ փիլիսոփա Արիստոտելի մասին, ձեզ առավելագույն է 20 րոպե ժամանակ, և հիշեք, պետք չէ վիճել, դուք կարող եք բանը վիճել։ Պլատոնի աշակերտ Արիստոտելը հնության ամենաազդեցիկ մարդկանցից մեկն էր։ Նա նայան մարդն է, ով հիմք է դրել ժամանակակից բնական գիտությունները։ Հնության։ Ներողություն, Անտիկ ամենաազդեցիկ։ Ինչ։ Շարունակի։ Արիստոտելը Ալեքսանդր Մակեդոնացու դաստի արանքն էր։ Նաև պերիպատետիկ այդ դպրոցի և ֆորմալ դրամաբանության հիմնադիր է։ Նա ծնվել է մեր թվարկությունից առաջ 384 թվականին։ Նրա հայրը Նիկոմախոսն էր, Ալեքսանդր Մակեդոնացու պապիկի պալատական բժիշկը։ Պապիկի։ Հա, հոր հայրիկի, պապիկ։ Արիստոտելը դեռ վաղ տարիքից սկսել է տարբեր գիտությունների ուսումնասիրությունը։ Նրա առաջին ուսուցիչը իր հայրն էր։ Այո, նրա հոր համար շատ կարևոր էր տղայի ուսուցումը, և բացի այդ նա երազում էր, որ իր որդին նույնպես կշարունակի իր գործասին կդառնա բժիշկ։ Նրա հայրը, բացի բնական գիտություններ սովորեցնելուց, Արիստոտելին սովորեցրել է նաև փիլիսոփայություն, որ այդ ժամանակներում շատ ակտուալ էր։ Այո, Քրիստոսից առաջ 367 թվականին Արիստոտելը գնում է Աթենք, որտեղ ծանոթանում է Պլատոնի հետ և տարվում նրա ասմունքով ու դառնում նրա աշակերտներից մեկը։ Այդ ժամանակ նա միայն փիլիսոփայության չէ, որ տարված էր, այլ նաև բնական գիտություններով։ Այո, հարկ եմ համարում նշեմ, որ Արիստոտելը Պլատոնի մոտ ուսանել է մոտավորապես 20 տարի։ Ամեն տարի նույն դասարանում ամենացել։ Հա։ Չէ, չգիտեմ, ժառանգի։ Լավ, չնայած, որ մի շարք ժամանակակից գիտնականներ կարծում են, որ Պլատոնի և Արիստոտելի միջև կան շատ ընդհանուր գծեր, սակայն այս երկուսի փիլիսոփայության մեջ կա էական տարբերություն։ Արիստոտելի փիլիսոփայությունը գիտական փիլիսոփական մակարդակում որոշակի իզմեր ունի, այսինքն նրա մտքերի մասին փոխոսում են, ասում են արիստոտելականություն տերմինով։ Այն բանից հետո, երբ Արիստոտելի մոտ ձևավորվեց հայացքները կյանքի վերաբերյալ, նա սկսեց հակադրվել Պլատոնի հոգու վերաբերյալ գաղափարին։ Այո, և նա շարունակեց իր ուսումը նյութի և ձևի բովանդակության վերաբերյալ, ասեմ ավելին, որ նա խոսում է հոգուց և ընդհանրապես հոգին չի առանձնացնում մարմնից։ Ավելի ուշ, Արիստոտելը առաջարկ է ստանում Ֆիլիպ II թագավորից տեղափոխվել Մակեդոնիա, որպեսզի նա զբաղվի Ալեքսանդրի դաստիարակությամբ։ Այո, և նա մեծն զորավարի դաստիարակությամբ իհարկե զբաղվում է, և Մակեդոնացին սովորում է նրա մոտ մոտապես 8 տարի։ Սակայն, երբ պասկական աշխատանքներն են սկսում, Արիստոտելը վերադառնում է Աթենք, որտեղ հիմնադրում է իր դպրոցը Ապոլոն Լիկեացու տաճարի մոտ, և հենց այդպես էլ կոչվում է Լիկեի, որը ավելի հայտնի է Պերիպատետիկ դպրոցը անվանվեց։ Գիտությունները Արիստոտելը բաժանում է 3 կատեգորիայի։ Առաջինը տեսական, ֆիզիկա, մետաֆիզիկա։ Երկրորդը գործնական, էթիկա, քաղաքականություն։ Երրորդը ստեղծագործական, որտեղ մտնում էր արվեստի բոլոր ճյուղերը։ Փիլիսոփայի ուսմունքի հիմքում ընկած է 4 առաջնահերթություն։ Առաջինը ուսումնասիրվող նյութի ինչ լինելն է։ Երկրորդը ձևը։ Երրորդը նրա ակումնաբանությունը, որտեղից։ Իսկ 4-րդը նպատակ։
Այն ամենը ուսումնասիրելուց հետո նա ուսումնասիրող առարկան բաժանում է երկու դասի՝ բարիքի եւ չարիքի։ Արիստոտելն է հիմնադիրը հիերարխիկ համակարգի կատեգորիան է, որոնք 10-ն են։ Մենք կթվարկենք դրանք, բայց ուսամ դուք ուսումնասիրեք եւ ինքներդ կիմանաք ինչի մասին է խոսքը։ Իսկ շարունակելով միտքը, ասեմ քաղաքականության վերաբերյալ իր տեսլականը, նա ներկայացնում է հենց քաղաքականության աշխատության մեջ։ Արիստոտելի կարծիքով անհատին յուրացնում է հասարակություն։ Ըստ նրա անհատը միայն իր համար չի, որ ապրում, այլ նրանք ապրում են ազգակցական, բարեկամական կապեր։ Այդ ուսումնասիրության մեջ նա նաև նշում է, որ հասարակության նպատակը միայն տնտեսության համար ծառայելը չէ։ Իհարկե դա շատ կարևոր է, բայց կա եւս մի փաստ, որ հասարակությունը պետք է ձգտի որոշակի բարեկի եւ դեմոնիզմի։ Ինչի՞։ Էդեմոնիզմ։ Հա։ Արիստոտելը առաջ է բերում կառավարման 3 դրական եւ բացական ձևեր։ Դրականներն են միապետությունը, մի իշխանությունը, արիստոկրատիան, այսինքն բարձր խավի կառավարումը եւ քաղաքականությունը, պետությունը։ Բացականներն են դաշնությունը, հնապետությունը, օլիգարխիան, սակավաթիվ մարդկանց կառավարումը, որը նույնպես դաշնություն է, ժողովրդավարությունը, ժողովրդի կողմից կառավարող պետությունը։ Դե հասկացանք, ի՞նչ է ընդհանրապես ընդհատում։ Նարացում։ Միրոպե։ Չէ, սպասի, վիճ, խնդրում եմ, սպասի։ Ես քեզ համար անակնկալում եմ, այլ ըստ երի խնդրում եմ։ Ինչ ասական կա։ Ես քեզ համար չեմ պատրաստել։ Ուրա մա։ Ոստե ուրա։ Ուրա։ Բայ։ Մեջ է թույն չկա, հանդիս կա։ Անկեղծ թույն չկա։ Քսոլի։ Բայ։ Չկարտուն մեջ։ Իմի։ Իմի մեջ չկարտուն։ Շնորհակալություն, դե շնորհակալություն։ Բացի այդ, Արիստոտելը մեծ ուշադրություն է դարձնում արվեստին։ Իր արվեստի աշխատություններից մեկում նա խոսում է մարդու ընդօրինակման հատկության մասին եւ այդ ընդօրինակման ֆենոմենալ հատկությունը, թե ինչպես է մարդուն գերբնական հաջող պատճառում։ Նրա հիմնական աշխատություններից մեկը հոգու մասին ստեղծագործություն։ Այդտեղ նա խոսում է յուրաքանչյուր էակի, հոգու, կյանքի, բոլոր մետաֆիզիկական հարցերի պարզաբանման մասին։ Բացի այդ, նա խոսում է բնության կենդանիների մարդկանց գոյության տարբերությունների մասին։ Պետք է նշել, որ Արիստոտելը զբաղվել է իր ժամանակի բոլոր գիտություններով, որոնք գոյություն են ունեցել իր ժամանակ։ Այն բազմաթիվ գրքերի հեղինակ է հանդիսանում, ինչպիսիք են մետաֆիզիկան, ֆիզիկան, քաղաքականությունը, պոետիկան, անալիտիկ մտածողությունը եւ այլն եւ այլն։ Արիստոտելի աշխատությունների հավաքածուն կոչվում էր Արիստոտելի կորպուս։ Արիստոտելի մասին մեզ կենսագրական տեղեկություններ շատ քիչ են հասել, բայց մենք գիտենք, որ իր ամբողջ կյանքի ընթացքում նա ամուսնացել է 2 անգամ։ Դե նա սկզբունքային մարդ էր։ Ով է խոսի սկզբունքներից։ Եկ խոսը գնում էր փիլիսոփայության մասին։ Այո, փիլիսոփայության մասին բանավիճել Արիստոտելի հետ գրեթե անհնար էր, եւ մեզ ասել է մի պատմություն, երբ նա Պլատոնի հետ բանավիճել է, այնպես որ Պլատոնը ընդհանրապես սկսել է չխոսել իր աշակերտի հետ, ավելին փորձել է նույնիսկ պատահական հանդիպումներից խուսափել։ Էթիկայի առաջացումը որպես գիտություն կապվում է Արիստոտելի անվան հետ։ Այո, նա էթիկան համարում է փիլիսոփայություն, որը վերաբերում է մարդուն եւ միմյան մարդուն։ Արիստոտելը զբաղվել է փիլիսոփայության ոչ միայն տեսական, այլ նաեւ գործնական մասով։ Նրա ամենահայտնի աշակերտներից մեկը Ալեքսանդր Մակեդոնացին։ Մակեդոնացին պաշտում էր իր ուսուցչին ոչ պակաս քան հորը։ Նույնիսկ նա ասել է մի արտահայտություն, ասում է՝ ես շնորհակալ եմ Ֆիլիպին նրա համար, որ ապրում եմ, իսկ շնորհակալ եմ Արիստոտելին նրա համար, որ ապրում եմ արժանապատվորեն։ Արիստոտելը քայլող հանրագիտարան էր։ Էթիկան Արիստոտելը վերում է հոգեբանության եւ քաղաքականության միջև։ Այո, նա գտնում էր, որ հիմնվելով հոգեբանության վրա, էթիկան զարգացնում է մարդու մեջ բարիքը եւ առաքինությունը, որը ծառայում է քաղաքականությանը, այսինքն կատարյալ մարդը համահունչ է կատարյալ պետությանը։ Այս հարցում նա կիսում է իր ուսուցչի Պլատոնի կարծիքը։
Այո, սակայն կամ մի հարց, որում ընդհանրապես նա չի կիսում Պլատոնի հետ կարծիքը։ Ես Սոկրատեսին մենք մի ժամանակ խոսել ենք նախորդ հաղորդումներին, որ Սոկրատն ասում էր առաքինությունը նույնական է գիտելիքին։ Տվյալ դեպքում Արիստոտելն ասում է, եթե մենք դիտարկում ենք էթիկան, ապա նա պարզապես գիտություն չէ տեսականորեն, այլ պետք է այն գործածվի, այսինքն եթե ես խոսում եմ բարիքի մասին, ապա պետք է որևէ բարիք գործել։ Ի վերջո, ինչն է լավը, ինչն է բարին։ Էթիկայում Արիստոտելը ցույց է տալիս դրանց հասնելու ճանապարհը։ Այո, վերջականապես նա էթիկան փիլիսոփայության համակարգից հանում է որպես գործնական փիլիսոփայություն, տեսական փիլիսոփայություն, մետաֆիզիկայից։ Ըստ Արիստոտելի, մարդը գործում է նպատակահարմար իր կամքին համար, այսինքն յուրաքանչյուր նպատակ գործում է մեկ այլ նպատակ իրականացման համար, եւ այդ հիերարխիկ համակարգում որովե չափ կանակարգվում է։ Նրա բարոյականության մեջ հայտնվում է բարձրագույնի նպատակը, բարձրագույն բարիքը։ Այսինքն յուրաքանչյուր նպատակ ծառայում է մեկ այլ նպատակի համար։ Եվ որպեսզի այս ամենը անվերջ հաջորդի իրար, հաստատվում է բարձրագույն գաղափարը, գագաթնակետը։ Օրինակ, ուսանողները գնում են դասի, լսում են դասապրոցեսը, որպեսզի հանձնեն քննություն։ Այնուհետև հանձնում են քննությունը, որպեսզի տեղափոխվեն հաջորդ կուրս։ Կուրսից կուրս տեղափոխվում են, որպեսզի ավարտեն բուլը։ Ավարտում են բուլը, որպեսզի գտնեն լավ աշխատանք։ Լավ աշխատանք են գտնում, որպեսզի կանոնակարգեն իրենց աճը։ Եվ այդպիսով գտնեն հասարակության մեջ իրենց տեղը, կոչումը։ Ինչու՞։ Որպեսզի երջանիկ լինեն։ Այո, սակայն տվյալ դեպքում երջանկությունը միջոց չէ, նա պարզապես ցանկություն է։ Ես ուզում եմ երջանիկ լինել եւ վերջ։ Երջանկությունը մարդկային բանականության բարձրագույն գագաթնակետն է։ Մարդը ողջամիտ դեակ է, եւ նրա յուրաքանչյուր գործունեության կատարելության չափը ուղիղ համեմատական է նրա բանականության հետ։ Բարիքը դա այն է, որ համապատասխանում է բանականության ցուցումներին։ Բարիքը այն, երբ մարդը դրա ներկայությամբ իրեն զգում ավելի հանգիստ եւ ներդաշնակ։ Ի վերջո, միտքը եւ հոգին նույնական չեն։ Այո, եւ այդ առումով նա համաձայն չէ իր ուսուցիչների հետ, երբ նրանք ասում են, որ առաքինությունը նույնական է գիտելիքին։ Օրինակ, ենթանների մոտ բացակայում է միտք, իսկ աստվածները զուրկ են աֆեկտից, կրքից։ Այո, եւ առաքինության ճանապարհին հասնելու համար մարդու մեջ կատարվում է որոշակի հակամարտություն առաքինության եւ ոչ առաքինության հետ, եւ այդ ժամանակ է, որ մարդը դառնում է մարդ։ Դրանից զուրկ են թե կենթանիները եւ թե աստվածները։ Եվ քանի որ հոգին բաղկացած է խելամիտ եւ անխոհեմ մասերից, Արիստոտելը նա խոսում է մտքի առաքինությունից։ Դրանք ձեռք են բերվում միայն ուսուցման շնորհիվ։ Բայց չի կարելի առնական դառնալ միայն խիզախության մասին դասախոսություններ լսելով։ Այո, Արիստոտելն ասում է, եթե դուք ցանկանում եք լինել առաքինի, ապա որևէ առաքինի գործ պետք է կատարեք։ Եթե չեք անում դա, ապա անիմաստ է խոսել լավ մարդ լինելու մասին։ Յուրաքանչյուր բանի մաս խուսափում է ավելորդությունից եւ ձգտում է միջինին։ Այո, եւ այդ առումով Արիստոտելը համաձայն է իր ուսուցչի հետ։ Հրաշալի է ամեն ինչում համաչափությունը։ Ավելցուկն ու թերությունը ինձ դուրս չեն գալիս։ Ոչ մեկին հետաքրքիր չի, թե քեզ ինչով որ կարես հաճ։ Բայց դա իմ կարծիքը չի։ Այդ Սոկրատն է ասել։ Ա, վերաբացում եմ, դա փիլիսոփայություն։ Առաքինության մասին խոսելիս Արիստոտելն ասում է, որ այն որոշակի կատարելություն է, եւ դրան հասնելու ժամանակ մարդը կարող է որոշ սխալներ գործել եւ այդ սխալները բազում են, իսկ առաքինությունը ինքնին կատարելություն է։ Դժվար է գտնել ճիշտ լուծում։ Շատ ավելի հեշտ է ծաղրանկար նկարել։ Արիստոտելն ասում է, որ առաքինի մարդիկ մի օրինակ են, իսկ ոչ առաքինները կարող են լինել բազում տեսակին։ Համեմատենք Տոլստոյի խոսքերի հետ։ Բոլոր երջանիկ ընտանիքները երջանիկ են հավասարապես, իսկ դժբախտները յուրօր աննկար են նման։ Արիստոտելի էթիկան շատ կարևորում է երջանկության եւ առաքինության համադրությունը։ Այո, բայց այդ առաքինությանը հասնելու համար մարդը պետք է որոշում կայացնի, թե ինչ միջոցներով է դրան հասնում։ Մեծահոգի մարդը պետք է գումար ունենա, որպեսզի կարողանա կատարել բարի գործ։ Այո, միայն բարիքի մասին մտածելը բավարար չէ, եթե դա սարսափելի դժվար է իրականում։ Տեսական գործունեությունը Արիստոտելը վեր է դասել ամեն ինչից։
Քանի որ այն համարել է աստվածային, որովհետև աստվածները ոչինչով զբաղված չէին, միայն նրանով, որ մտածում էին իրենց մասին։ Դա անտիկ դարաշրջանի ռացիոնալիզմի պատկերն է։ Հայեցողականություն։ Այո, չէ՞ որ դա տեսողության դարաշրջան է, եւ այդ դիտողականությունը անտիկ դարաշրջանի ամենակարևոր հատկանիշներից մեկն է։ Արիստոտելի բազմաթիվ աշխատանքներից քիչ չեն այն աշխատանքները, որտեղ խոսվում է արվեստի փիլիսոփայության մասին։ Մեզ ասել են միայն պոետիկան, սակայն ոչ ամբողջությամբ, չի պահպանվել ամբողջությամբ, կոմեդիայի հատվածը չկա։ Արիստոտելի նաև այլ ստեղծագործություններում, որոնք վերաբերում են բնական գիտություններին, նույնպես խոսվում է արվեստի փիլիսոփայության մասին։ Նա արվեստի նյութը համարում է մարդուն եւ միմիայի մարդուն, այսինքն մարդն է ստեղծում արվեստը եւ ոչ թե բնությունը։ Արվեստը մարդկային գործունեությունն է, հենց դրանով էլ այն տարբերվում է բնությունից։ Երբ որ Արիստոտելը խոսում է արվեստի եւ արհեստի մասին, նա ասում է, որ արվեստը տարբերվում է արհեստից նրանով, որ նա չի ստեղծում այն, ինչը կա, այլ ընդհակառակը ստեղծում է նորը։ Դրա օրինակ է հիմնական քանդակագործությունը, որտեղ պատկերվում էին մերկ գեղեցիկ մարմիններ։ Կրկնեմ, որ Արիստոտելի համար արվեստի միակ նյութը մարդն է։ Մակեդոնացու մահից հետո Արիստոտելը մեկնում է Աթենքից, եւ Աթենքում սկսվում է հակամակեդոնական շարժումներ, եւ Արիստոտելին սկսում են մեղադրել անաստվածություն քարոզելու։ Արիստոտելը հեռանում է Աթենքից, որպեսզի Սոկրատեսի ճակատագրին չարժանանա։ Նույնիսկ նա ասում է, ես փորձում եմ ազատել աթենացիներին փիլիսոփայության հանդեպ հերթական հանցագործության համար, եւ այդ արտահայտությունը դարեր ու դարեր ապրում է։ Արիստոտելի իր աշակերտների հետ մեկնում է Էբեակացի եւ երկու ամիս անց 62 տարեկան հասար։ Վերջ, ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն նյութի համար, իսկ հիմա խնդրում եմ լոգել տաղավարը։ Բայց ես թեզ չեմ վերջացրել։ Շնորհակալություն նյութի համար, իսկ հիմա խնդրում եմ լոգել տաղավարը։ Վերջացրեցի։ Արգելի դիտողներ եւ ունկնդիրներ, շնորհակալ բաժանմշտադրվել եւ սեղմել զանգակ կոճակը, շնորհակալություն։